Արմլուր լրատվականի լավատեղյակ աղբյուրները փոխանցում են, որ գործարար Սամվել Կարապետյանին Ավանի դատարանից գիշերը տեղափոխել են Արմավիր քրեակատարողական հիմնարկ։ Սամվել Կարապետյանը պետք է այնտեղ կրի իր երկամսյա կալանքը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի պետության սահմանադրական կարգի հիմունքների և հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում ստացած հաղորդման հիման վրա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 422-րդ հոդվածի երկրորդ մասով նախաձեռնվել է քրեական վարույթ այն կապակցությամբ, որ Սամվել Կարապետյանը զանգվածային լրատվության միջոցով հարցազրույց տալու ընթացքում հնչեցրել է իշխանությունը զավթելուն, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ չնախատեսված եղանակով Հայաստանի Հանրապետության կառավարության լիազորություններին տիրանալուն ուղղված հրապարակային կոչ։ Այս հայտարարությունից հետո Կարապետյանին 2 ամսով երեկ կալանավորեց դատարանը։